Ներմուծող արտահանող բիզնեսի գործը պեկը տարեմուտի հետ հեշտացրել կրճատել է այսպես կոչված երկակի կամ ռազմական նշանակության ապրանքների ցանկը։ Դրանք այն ապրանքներն են, օրինակ մետաղ վերամշակող հաստոց կամ մեքենայական սարք, որոնք կարող են օգտագործվել ինչպես սովորական գործարանում, այնպես էլ զենքի պատրաստման ժամանակ կամ արգելված այլ նպատակով։ Ցանկը շատ մեծ էր, հաճախ ոչ ռիսկային, այնպես որ դեկտեմբերի թարմացմամբ ցուցակից հանվել է մոտ 3000 անուն ապրանք ու նյութ, ոչ երկակի համարվող անվանացանկը հասցնելով 31355-ի։ Արդյունքում այդ ապրանքատեսակները Հայաստան բերող տանող տնտեսվարողից արդեն բերրի հայտարագիր լրացնելիս փորձագիտական եզրակացություն չի պահանջվի։ Բացի այդ, կոմիտեն առաջին անգամ ազգային անվտանգության ծառայությունից և շրջակա միջավայրի նախարարությունից ստացել հրապարակել է տվյալ կառույցների կողմից մինչև վերջերս հատուկ հսկողության ենթակա ապրանքների ցուցակ, որոնց համար նույնպես տեղաշարժը երկրի սահմանով պարզեցվում է։ Մաքսավորները վստահեցնում են, դրանք ակնհայտ կենցաղային ապրանքներ են, անիմաստ էր բիզնեսից գումարու ժամանակ պահանջել լիազոր մարմնի եզրակացություն ներկայացնելու համար։ Երբ որ ազգային անվտանգության ծառայության կողմից տրամադրված ցանկն ենք նայում, օրինակ, չգիտեմ, այստեղ սկաներ կա, մկնիկ կա, լազերային սկավառակ կարդացող սարք, այստեղ ունենք բարձրախոս, ձայնային ուժեղարարներ, օպերատիվ հիշողության սարք, ստեղնաշար, մկնիկ։ Մինչև վերջինս համակարգչային մկնիկի համար փորձագիտություններ պահանջվում։ Այո, այս ներառված ապրանքների համար հավելյալ փորձագիտական եզրակացություն չի պահանջվելու։ ԱԱԾ-ի ցանկում 127 բնապահպանների մոտ օզոնի շերտը քայքայող շարժական կրակմարիչից մինչև հականեխիչ նյութեր 99 անուն ապրանք է, որոնք գումարվում են ՊԵԿ-ի ոչ երկակի նշանակության ճանաչված անվանացանկին։ Այնպես չէ, որ դրանք այսուհետև առանց որևէ կարգավորման են Հայաստան ներմուծվելու կամ այստեղից արտահանվել։ Արտաքին տնտեսական գործունեության ապրանքների անվանացանկում հայտնի ԱՏԳ ԱԱ-յում փորձագիտական հսկողության ենթակա։ Բերրի համար լրացուցիչ ստուգման կարիք չի լինի, թույլատվական փաստաթուղթ չի պահանջվի, եթե տեխնիկական պարամետրերով այն համապատասխանի ցանկում բնութագրված ապրանքին, բացատրում է Տեսուչ Աթոյանը։ Հսկողության փուլում, երբ որ արդեն հայտարարված ապրանք լինի, որը ներառված կլինի այս ցանկերում, որոնք արդեն համապատասխան հղումներով մեր ՊԵԿ կայքում տեղադրված են, այս ապրանքները, երբ որ մենք նույնականացնենք ցանկում ներառված ապրանքների հետ, այսինքն այնտեղ բնութագրով նկարագրությամբ կարողանանք նույնականացնել մոդել, մագնիշ կամ տեխնիկական այլ բնութագրերով, հայտարարգրման ժամանակ հայտարարգրի 31-րդ դաշտում կարող են նշում անել հղում անել տվյալ ցանկին, որ այս ապրանքատեսակը, որը հայտարարգրված է, ներառված է տվյալ ցանկում, եւ եթե կարողանում ենք նույնականացնել ամբողջությամբ համապատասխանում է ցանկում ներառված ապրանքին հերթական համարով եւ նաեւ նկարագրությամբ, եւս մեկ անգամ երաշխիքացում ներկայացնելու կարիք չի առաջանալու։ Գործընթացը նոր է սկսվել երկակի նշանակության ապրանքների ցանկերը մաղելու ՊԵԿ-ի նախաձեռնության առաջիկայում։ Պետական այլինչ կառույցներ կմիանան, մաքսավորները փակակցեր դեռ չեն բացում։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։